ծառայությունից, Երևանի քաղաքապետարանի հասարակական կարգի պահպանության ծառայությունից եմ։ Մեզ մի հատ ներկայացրեք ձեր հանրային սննդի, խմիչք ծխախոտի 2400-ի եւ հեստապարի թույլտվությունը։ Հեստապարի թույլտվություն չունեք, արձանագրություն ենք կազմելու հեստապարային ակումբ օգտագործելու համար։ Արձանագրություն ենք կազմելու, քանի որ հեստապարի թույլտվություն չունեք, բայց օգտագործում եք նշված տարածքը որպես հեստապարային ակումբ։ Քանի որ սուբյեկտը տեղում չի, վարչարարություն կիրականացնեք, ամենօրյա հսկողության տակ է լինելու։ Ձեր գիշերային թույլտվությունները ներկայացրեք, լավ։ Տեսնեմ։ Սա ձեր հանրային սննդի թույլտվությունն է, ծխախոտի վաճառքի թույլտվությունն է, որը նույնպես ունեք։ Սա էլ ոգելիցինն է, 2400-ն է, տարեկան վճարը մինչև դեկտեմբերի 31-ը ուժի մեջ է։ Բոլոր վճարումներն ունեք եւ թույլտվությունները ստացել եք, 23:00-ից հետո լռության կանոնները պահել եք, տեսնում ձեզ։ Տեսնում։ Մեզ ներկայացրեք ձեր գիշերային թույլտվությունները եւ հեստապարի թույլտվությունները, լավ։ Հեստապարի թույլտվություն չունենք, գիշերայինն էլ եկեք մտքեք։ Ձեր վրա արձանագրություն է կազմվում, որ առանց հեստապարի թույլտվության նշված տարածքը օգտագործում եք որպես հեստապարային ակումբ։ Տեղյակ եք։ Շատ լավ, կազմեք արձանագրություն։